համալիրը երբ որ սկսել են կառուցել, այս նիշը չի եղել, եղել է մոտավորապես 1.5-2 մետր ցածր նիշ։ Այսինքն հողը ինչ որտեղ, պատկերացրեք, որ սրանից ցածր հող կա, եւ նրա այնտեղ փորել են ֆունդամենտների համար, ուրեմն փոսորակն են փորել, որպեսզի սկսեն կառուցել մույթերը։ Եվ երբ որ արդեն սկսել են բետոնը լցրել են եւ կառուցել են, որպեսզի այս հարթակը ստեղծեն ու կառուցեն արդեն շարունակությունը, իրանք ոչ թե մենք հետ լիցք ենք ասում, ոչ թե հող են լցրել այդտեղ։ Մենք դա հայտնաբերել ենք, երբ որ սկսել ենք փորել այս փոսը, այլ բետոն են լցրել։ Դե մեկ էս բետոնը, իրա կողքից այս բետոնը սենց շրջապատը սա լցրել է։ Այս բետոնն են լցրել։ Եվ մենք որոշեցինք չիջացնել մեր այդ ջրի խողովակը ներքև, այլ հենց այս 1 մետր ատմետկայի բանի նիշի վրա, ստեղից մենք ջուրը, որը վերևից գալու է, կհավաքենք եւ կտանենք։ Հիմա այդ լուծումը, այսինքն լուծումը փոխվեց ջրահեռացման։ Բացեցինք երկաթ բետոնը եւ տեսանք առասարակ մեր աչքի դեմ սկսեց գալ, թե ինչ ձևի է նա կառուցվել։ Շերտերը տեն զգում եք, չէ՞, շերտեր կան։ Ու հորիզոնական այս շերտերով ոնց է գնացել շինարարությունը։ Սրսկումները անում են, որոշ հետքեր պետք է լինեն ստեղ։ Նա փոքր բարակ խողովակներ կան դուրս եկած, հետո օդ են փչում սկզբից, հետո ջրով լվանում են։ Տեսեք, այս խողովակներ կան։ Ես եթե սենց անցնեմ, ցույց տամ ձեռքով։ Օրինակ այս սա, նա, նա, ինչ որ քայլով 50 սանտիմետրը մեկ այդ խողովակները շախմատային ձևով, ուրեմն բան են արած, դրված են, որու եւ ներարկում արվելու բարձր որակի մարկայի, ուրեմն լուծույթ։